երեկո բոլորին, վիտամին ակումբն է Շանթի եթերում, ինչպես եք սիրելի հյուրեր եւ հանդիսատես։ Այս շնորհակալությունը ստացած շատ ուրախ եմ ես, ելեմ շատ լավ, շատ հետաքրքիր հյուրեր ունենք այսօր, ուրեմն Elite Product ընկերություն, Ցիկորի ապրանքանի շոփ։ Ծափարում ենք նրանց տնորեն Վանյան Վահագն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Վահագ ջան, ում որ դեռ չի ասում Ցիկորին ինչ որ բան, խնդրում եմ պատմեք, ինձ պատմել եք շատ հետաքրքիր էլի։ Ուրեմն մենք ներկայացնում ենք Elite Product ընկերությունը, որը իր հերթին ներկայացնում է Ցիկորի ապրանքատեսակը։ Ցիկորին դա փոխարինող ասուրջին, ինքը լուծվող ըմպելիք է, բայց իր մեջ կաֆեին չկա, ինքը կաֆեին չի պարունակում։ Փոխարինող ասուրջին, այսինքն ինքը նման ասուրջին։ Ինքը նման ասուրջին, անգամ համով էլ նման եւ պատրաստվում է նույն լուծվող սուրճի պես։ Ահա, բայց էֆեկտը ուրիշ է։ Միանշանակ արդեն էֆեկտի մասին կարելի է խոսալ, մենակ այն բանով, որ ինքը կաֆեին իր մեջ չի պարունակում։ Okay. Ուրեմն Ցիկորին կարգավորում է խոլեստերինի եւ շաքարի մակարդակը արյան մեջ։ Իջեցնում է արյան ճնշումը, կարգավորում է լյարդի աշխատանքը եւ ունի նիարեսնող հատկություն։ Որտեղ են ծախում, ապտեկայում։ Ոչ, բոլոր սուպերմարկետում, նաև ապտեկաներում։ Նաև։ Բայց կարող են, չէ՞, որովհետև ինչ-որ հատկություն։ Դա խորհրդատրվում բոլորին, անգամ Ռուսաստանի Դաշնությունում մանկապարտեզներում արդեն երեխաներին առավոտյան տալիս են։ Ինքը այդքան օգտակար է։ Շատ հետաքրքիր։ Շատ լավ է եւ այս ապրանքանի շա արդեն բոլորը կարող են գրել, գնել նորը Հայաստանում։ Ինքը Հայաստանում էս երևի 1 ամիս է բոլոր սուպերմարկետներում եւ որոշ դեղատներում։ Շատ լավ, շատ շնորհակալություն ինֆորմացիայի համար, ձեզ էլ շնորհակալություն, որ մեր հյուրն եք, ծափարում ենք։ Դարի ջան, մենք փոքրիկ նվեր էլ ունենք ձեզ։ Փոքրիկ նվեր, ես ձգում եմ, ձգում եմ։ Հա։ Սա ձեզ։ Շնորհակալություն։ Այսօր մենք անպայման կփորձենք եւ կհամոզվենք ինստուլա, շնորհակալություն, ինչ լավ որ նվերներ են բերում։ Բարձր եմ ասում, ինչ լավա որ նվերներ են բերում։